Հարգարժան դատարան, ես ուղղակի կառաջարկեմ, քանի որ Դատալեքս տեղեկատվական համակարգում հասանելիությունը կա, գործընկերներն էլ համակարգիչներով են, SD կոտորակ 0066 կոտորակ 01 կոտորակ 21 Ազգային ժողովի նախկին պատգամավոր Մխիթար Զաքարյանի վերաբերյալ վճռաբեկ դատարանի նախադեպային որոշում կա, ըստ որի Մխիթար Զաքարյանը հուլիսի 22-ից հանդիսացել է Ազգային ժողովի պատգամավոր։ Նշվածը վկայական տրամադրելու պահն է։ Հետևաբար ասածս հետևյալն է. 2026 թվականի հուլիսի 21-ից Արթուր Սարգսյանը ունի պատգամավորի կարգավիճակ։ Խնդրում եմ հրատապության կարգով նշված հարցը լուծենք, որտեղ Մխիթար Զաքարյանի դեպքում իրավունքի խախտման փաստ է ճանաչել նաև վճռաբեկ դատարանը, հենց այն հիմքով, որ հուլիսի 22-ին պատգամավորի կարգավիճակը ստանալու պահից, ոչ թե լիազորություններ ստանձնելու պահից, վերջինս ազատ արձակված չի եղել, հետևաբար մենք Արթուր Սարգսյանի դեպքում ամեն րոպեն էլ իրավունքի խախտման ռեժիմի մեջ ենք հայտնվելու։ Հրատապության կարգով լուծենք, պատվարժան դատարան, ես թե այս դատական ակտի հիմնավորումները կվկայակոչեմ, ուղղակի Դատալեքսում հասանելի է, բաց է եւ այլն, այսինքն վճռաբեկ դատարանի նաև նախադեպային որոշում է, թե նաև այլ հիմքերն էլ կներկայացնեմ, որտեղ մենք նաև ունենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշում, երեկ կայացած, որը եւս փաստում է, որ այլևս Արթուր Սարգսյանը պատգամավորի կարգավիճակ ունի եւ Սահմանադրական դատարանի 16-19 որոշման ուժով վերջինս րոպե շուտ պետք է ազատ արձակվի, որտեղ տնային կալանքի պայմաններ։ Բարի պաշտպան Վարդիվանյան, ուրեմն երկու հարցերն էլ այսօր քննարկվել են եւ Տիգր Սարգսյանի եւ Արթուր Սարգսյանի հետ կապված։